Բարև ձեզ, Աբովյան քաղաքի 3-րդ միկրոշրջան 16-47-րդ բնակարան հասցեում եմ առավոտյան Երևան քաղաքի ծանր հանցագործության քննության վարչության հատուկ կարևորագույն քննիչ Դավիթ Փարվանյանի միջնորդության և Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Ֆարխանի Բավարարյանի միջնորդության համաձայն հասցեում այսինքն խուզարկություն են իրականացրել այս վիճակն է տանը ըստ երևույթին ամբողջ տունը թոքնո վրա են արել ու հայտնի չէ թե ինչի համար ակնհայտորեն եթե քրեական վարույթով հետաքրքրություն ներկայացնող որևէ բան փնտրեին որը ըստ երևույթին պետք է արձանագրված լիներ ենթադրյալ հա ինչ որ հանցավոր բանը հեռախոսի մեջ, ապա ես չեմ հասկանում անձանց տունը այս ոճի մեջ տակնու վրա անելու իմաստը, ասենք ինչ էին փնտրում, չափազանց հետաքրքիր է, այն էլ առավոտ կանուխ, այս ահատան վիճակն է, նույնիսկ չեն հասկացել, որ անչափահաս մանկահասեք քնած, բայց ամենաուշագրավը ստեղն է, որ սիրելի ընկերներ, այս ամեն ինչ արվել է հետևյալի համատեքստում ըստ էության ներկայացված որոշումից միտող կարդամ նոր խոսացի տղեկի հետ գագուլիկը կարամ ասեմ ես էլ օբշի 10-ին պտի դուրս գան որ հասցնեմ գագուլիկի հետ էլ խոսացի հայկը հենա հյուրանոցում է գագուլիկը ասում է բրատ կարանալու ենք հարցներս նորմալ լուծենք ինչինի պատասխան տղամարդ երկուսը պատասխանում է հենա մենք սաղս այդ բանի վրա ենք, հեսա իջնելու ենք, հարցը դնենք կամ դես կամ դեն։ Տղամարդ մեկը նշել է, որ ես քեզ անկեղծ ասեմ, հետո արդեն որևէ բան չկա ստեղության որոշման մեջ, որտեղ որոշումը հավանաբար կամ կիսատ է ներկայացրել, կամ էլ մարդիկ խառնաշփոթի մեջ ամբողջությամբ չեն կարողացել նկարել։ Մա ընկերներ ջան, տեսեք եթե ինչ-որ հարց ունեք լուծելու, համենայն դեպս ձեր ընկերոջ հետ, եղբոր հետ, հարազատի հետ, երբեք դրա մասին հեռախոսով մի գրեք, հեռախոսով մի խոսացեք, որովհետև ինչքան էլ որ ցավալի է, բայց այսօր ունենք մի հատ իրականություն, երբ որ դուք կարող եք ինչ-որ ձեր անձնական հարցերը քննարկել մեկ-մեկ ու հետ հեռախոսակապի միջոցով, բայց քննչական կոմիտեն դա դիտարկի որպես քրական օրենսգրքի ցանկացած հոդվացի առարկայական կողմ։ Դրա համար զգուշ եղեք։ Իսկ ես չգիտեմ, եթե Դավիթ Փարվանյանը կամ որևէ այլ քնիչ գտնում է, որ հեռախոսի երկու մարդկանց հեռախոսների խոսակցությամբ չգիտեմ ինչ հարցեր լուծելու համար, չգիտեմ ինչ հայտնաբերելու նպատակով կատարված խուզարկությունը կարա այսպիսին լինի ու առհասարակ խուզարկության, ապա ես չգիտեմ առավել ծանր գործերով այդ մարդիկ ինչ են անելու։ Այսքանը։